Հայկական ամենամեծ գաղթօջախներից մեկում Լոս Անջելեսում առաջին անգամ անցկացվում է բանկային համակարգին նվիրված խորհրդաժողով։ Շուրջ 200 հայ գործարարներ համատեղ քննարկում են բանկային համակարգում ներդրումների հեռանկարները։ Վերջին տարիների արդյունքները ցույց են տալիս, որ Հայաստանյան բանկային համակարգի նկատմամբ հետաքրքրությունները տարեց տարի մեծանում են։ Հայաստանը մենք ենք եւ համատեղ աշխատանքի արդյունքում պետք է կերտենք ու գալիք սերունդներին փոխանցենք մեր երազած հայրենիքը։ Հենց այս կարգախոսով Լոս Անջելեսում մեկնարկեց Հայաստան-Կալիֆոռնիա բիզնես ֆորումը։ Հայաստանի ու Սփյուռքի շուրջ 200 գործարարներ համատեղ քննարկում են երկուստեք համագործակցության ուղիներն ու առաջիկա անելիքները։ Վերջին տարիներին հայաստանյան ֆինանսական համակարգում իրականացված բարեփոխումները կարող են շահութաբեր ներդրումների հնարավորություն ստեղծել սփյուռքահայերի համար, դիմելով ներկաներին, ասաց կենտրոնական բանկի նախագահը։ Ներկայում Հայաստանում գործում է 21 բանկ, 31 վարկային կազմակերպություն, պարտադիր ապահովագրության տեսակներ զարկ է տրվում կապիտալի շուկայի զարգացմանը։ Արդեն 2014 թվականից կգործի պարտադիր կուտակային և կենսաթոշակային համակարգը։ Հայաստանի ֆինանսական համակարգում բոլոր ներդրումների ապահովության օգտին է խոսում նաև այն, որ Հայաստանը այսօր ունի կայուն ֆինանսական համակարգ, որը չխաթարվեց նույնիսկ համաշխարհային ֆինանսական ճգնաժամի արդյունքում։ Հայաստանն այսօր ներդրումային բարինպաստ միջավայր ունեցող երկիր է, բիզնեսին ֆինանսապես աջակցող և գրավիչ բանկային ու ապահովագրական համակարգով։ Վերջին տարիներին կտրուկ մեծացել է հայաստանյան բանկային համակարգի նկատմամբ սփյուռքահայերի հետաքրքրվածությունը։ Հայաստան սփյուռք զգալի ներուժը օգտագործելու դեպքում կարելի է հասնել շոշափելի հաջողությունների, համոզված են ներկաները։ Մենք հույսով ենք, որ այսպիսի խոշորացավալ մասնակցությունը և այսպիսի հետաքրքրությունը, որ այսօր կա մեր սփյուռքի գործընկերների կողմից, մի նոր ուժ և եռանդ կտա և Հայաստանի ֆինանսական շուկայի մասնակիցներին և Միացյալ Նահանգների շուկայի մասնակիցներին և կստեղծվեն նոր հնարավորություններ։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների բնագավառում խոշորագույն ընկերություններից մեկի Սինոպսիսի նախագահը սեփական փորձով է գնահատում հայաստանյան տնտեսությունը։ Հայաստանը զարգացող ենթակառուցվածքներ և գրավիչ տնտեսություն ունեցող երկիր է։ Մենք հայաստանյան ներդրումների արդյունքներից զգոհ ենք։ Ես տեսնում եմ, թե տարեց տարի որքան է ավելանում դրսից Հայաստանում ներդրումներ կատարել ցանկացողների թիվը։ Հայաստանում փոփոխությունները շատ արագ են կատարվում և դա տեսանելի է բոլորի համար։ Առաջին անգամ հայկական բանկային համակարգի ողջ ներուժը ներկայացվում է Լոս Անջելեսում, ներկայացված են հայաստանյան բանկեր ու ֆինանսական այլ հաստատություններ։ Մեր բանկային համակարգը այսօր լավագույնն է տարածաշրջանում։ Մեր նպատակն է դարձնել համակարգը մոտ մեր սփյուռքին, որպեսզի սփյուռքը հասկանա ում հետ գործունի և ինչ կանոններով են գործում հայկական բանկերը։ Ամենահեշտ ներդրումը իմիջիայլոց հայկական բանկերում փող դեպոզիտնելն է։ Այդ նաև ներդրում է, որովհետև բանկերը դիտարնան, փոքր բիզնեսմենները իրենց վարգերը դիտան և երկրի զարգացման օգտակար գրելա։ Այդ ամենաբարձ բանն է և շատ ուրախ եմ, որ այսօր բաները, բանկի ղեկավարները եկած են մեծ թիվով Լոս Անջելես անցնավես ծանոթանալու կաղուտին։ Տնտեսական ճգնաժամի արդյունքում հայաստանյան բանկային համակարգի կայունությունը թույլ տվեց առավելագույնը քիչ կորուստներով դուրս գալ ստեղծված իրավիճակից։ Այս ամենը իրականացրած ճիշտ քաղաքականության ռիսկերի դեմ կառավարման արդյունավետ մեխանիզմների կիրառման արդյունքում է եղել, ասաց կենտրոնական բանկի նախագահը։ Ներկայում հայաստանյան բանկային համակարգի 80%-ը արտասահմանյան կապիտալ է հանդիսանում, ներկայացված են աշխարհի առաջատար բանկերը, առաջիկայում ակնկալվում է նաև ամերիկյան ֆինանսական հաստատությունների ներգրավվածության ընդլայնում։ Վարանդ Մարկարյանը Հայաստանում պղնձամոլիբդենային ոլորտում է կատարել ներդրումներ, ասում է առաջին իսկ հնարավորության դեպքում կրկին կվերադառնում Հայաստան։ Դիմելով ներկաներին, Հայաստանի Հանրապետության նախագահը նույնպես կարևորեց այս խորհրդաժողովի անցկացումն ու ներդրումային ոլորտում Հայաստան-Սփյուռք հարաբերությունների ակտիվացումը։ Ոչ միայն Միացյալ Նահանգների, այլև Հայաստանից են ֆինանսական հզոր հաստատությունները գալիս Միացյալ Նահանգներ, ամերիկյան խորհրդատվական ընկերությունը հայաստանյան ֆինանսական շուկայի շուրջ 60%-ն է զբաղեցնում, առաջիկայում այն գործունեություն կծավալի նաև Միացյալ Նահանգներում, աշխատանքային հարուստ և հաջողված փորձառությամբ հաստատությունը մատուցվող խորհրդատվական ծառայությունների միջոցով կնպաստի Հայաստանում իրականացվող ներդրումների արդյունավետությանը։ Նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ տեղի ունեցավ ամերիկյան խմբի ներկայացուցչության բացման արարողությունը։ Կալիֆոռնիայի մեր հայրենակիցների հարուստ փորձն ու հայրենիքի հանդեպ նվիրվածությունը կնպաստի երկրի ֆինանսական առաջընթացին ու զարգացմանը, համոզված են խմբի պատասխանատուները։ Ամերիկա Գրուպը Լոս Անջելեսում խորհրդատվական իրավաբանական ծառայություններ կմատուցի հայաստանյան ներդրումային դաշտով հետաքրքրված գործարարներին։ Բազմական որոշումը կայացվել էր մոտավորապես 1 տարի առաջ, մենք մոտակայում մեծ հետազոտություններ արեցինք, որի արդյունքում եկանք այս բարձրին։ Սփյուռքի աջակցությունը և սփյուռքի մասնակցությունը Հայաստանի տնտեսության զարգացմանը շատ ենք մենք կարևորում և այդ նպատակով ստեղծում ենք որոշակի կամուրջ, որպիսի գործնական կապերը սփյուռքի և Հայաստանի միջև ավելի ամրապնդվեն և զարգանան։ Հայաստանի անկախությունը բարենպաստ պայմաններ ստեղծեց նաև դրսում ապրող հայ հոգևորականների համար։ Վսեմաշուտ նախակահության օրով առավել ամրապնդվեցան
պետություն եւ եկեղեցի գաբերը եւ այս երևույթը անդարագույս իր բարելավազդեցությունը պիտի ունենա սեղուտներու ազգային եկեղեցական կյանքի առողջ հիմքերու վրա հաստատման տեսանկյունեն դիտված։ Այստեղ նախագահի հանդիպմանը եկած մեր հայրենակիցները ուրախ էին մեծ շուքով տոնելու Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձը հայաշատ Լոս Անջելեսում։ Մասնակցեց թեմական խորհրդի ներկայացուցիչների եւ բարերարների մասնակցությամբ կազմակերպված ընդունելությանը։ Հայաշատ Գլենդել քաղաքում ամենօրեք իշխող է տոնական մթնոլորտը, դրսում ծածանվող պաստառները հայերին ու օտարներին տեղեկացնում են, որ այստեղ է գտնվում համայն հայության նախագահը։ Առաջին անգամ հայկական ամենամեծ գաղթօջախներից մեկում Հայաստանի Հանրապետությունն ունի հյուպատոսության սեփական շենքը։ Սա վկայությունն է ազդեցիկ հայ համայնքի եւ շարունակ զարգացող հայ-ամերիկյան հարաբերությունների։ Հայաստանի Հանրապետության նախագահի մասնակցությամբ տեղի ունեցավ հյուպատոսարանի նոր շենքի հանդիսավոր բացման արարողությունը։ Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսության շենքի ձեռքբերումը հնարավոր է դարձել Ամերիկա հայ համայնքի մի խումբ բարերարների ջանքերի շնորհիվ, ովքեր համախմբված են Մայր Հայաստանի բարեկամներ կոչվող խմբում։ Մոտ մեկ տասնյակ բարերարներ, որոնց նպատակն էր Միացյալ Նահանգների արևմտյան ափին հիմնել հայ տուն, որը կծառայի թե Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսության կարիքներին, թե կդառնա համայնքը միավորող կենտրոն։ Հավաստիացնենք թե նախագահ Սերժ Սարգսյան, որպես մեր ազգային պետության առաջնորդը եւ պատասխանատու ղեկավարը, որ իր ուսերուն գգրե ձանր պերը մեր հայրենի ժողովրդի պարոր յանքի արդար իրավունքին, հայրենիքի ապահովության, Արցախի անկախության և մեր ազգային ակնկալություններուն և ցգտումներուն գվայել է մեր բոլորին խոր հարգանքը և զորացությունը։ Շատ ուրախ ենք, որ պարոն նախագահոս է և այս բացումը գնել, որ մեզ համար հայկական դուն շատ կարևոր բան մնա, մինչև հիմա չունեինք։ Ուրախ եմ, որ ունենք եւ քաոսը մասնակցելը շատ կարեւոր բան է մեզ համար։ 20-ամյա անկախ Հայաստանը այսօր Ամերիկայի հողում ունի իր սեփական հիպատոսությունը։ Այսօր ծնծության օր է, լավաշապատ մեր ծնծության օրեր գաբրին Հայաստան անկախության 20-ամյա ներքի եւ ավելի ուրախ ենք, որ այսօր Լոս Անջելես մեջ մեր հիպատոսին ծամ ու սեփական շենքը։ Հանդիպել ենք մենք պրեզիդենտին անցյալում, հիմա նորեն շատ ուրախությամբ եւ մեծ ինչպես կասեց գացումով, սպասում ենք հանդիպենք իրան։ Նախագահն աչելքի իսկապես որ պատմական թվական է, պատմական օր մնա ժողովրդին համար, հայ ժողովրդին համար եւ Հայաստանի համար եւ մանավանդ Կուզուկատիպի թե 20-ամյալին թե հյուպատոսարանի փացման։ Բայց ամենայն դեպս հայրենի գսպիրկավը պետք է այնքան զորանա եւ ավելի լուրջ մտածողության։ Գլենդելի քաղաքապետը ներկայում հայ չէ, բայց միևնույն է հպարտ է հայ համայնքով եւ խոստովանում է, որ շնորհիվ հայրի Գլենդելը շարունակ ծաղկում է։ Մենք ուրախ ենք այսօր այստեղ Հայաստանի Հանրապետության նախագահին հյուրընկալելու համար։ Այսօր իսկապես մեր քաղաքի համար պատմական օր է։ Մեզ համար պատիվ է հայկական հյուպատոսարանը տեսնել Գլենդել քաղաքում։ Հայ համայնքը տարիներ շարունակ նպաստել է տարբեր ոլորտների զարգացմանը, հայկական մշակույթը մեր քաղաքը հարստացնում է, իսկ Հայաստան սփյուռք հարաբերությունները օրինակ են բոլորի համար։ Գլենդելի քաղաքապետը նախագահին փոխանցեց Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի արթիվ քաղաքապետարանի հրճակագիրը։ Այսուհետ հայաստանյան քաղաքական տնտեսական մշակութային ներկայությունն այստեղ առավել հզոր ու հաստատուն պետք է լինի։ Հայոցտան պաշտոնական բացումը խորհրդանշական է եւ խոսում է հայ-ամերիկյան ջերմ հարաբերությունների մասին, ասաց նախագահը եւ խորհուրդ տվեց բոլոր հայերին նվազագույնը մեկ անգամ այցելել Հայոցտուն։ Ես կոչ եմ անում բոլորին, ովքեր ապրում են այս մասում, Միացյալ Նահանգների իրոք գալ այստեղ եւ նրանց ովքեր իշխանություններին սիրում են, նրանց ովքեր իշխանություններին չեն սիրում, որովհետև գիտեք, շատ բան ժամանակավոր է, դժվարությունները ժամանակավոր են, նույնիսկ պատերազմը ժամանակավոր են, սիրելի կամ չսիրելի իշխանությունները ժամանակավոր են, ավերժականը հայրենիքն է, իսկ հայրենիքի հետ կապող օղակը հենց այս շենքն է։ Նախագահը շնորհակալություն հայտնեց Միացյալ Նահանգներին, որ ամենադժվար պահերին հայերի կողքին է եղել, հյուրընկալել ու հնարավորություն է տվել ապրելու և զարգանալու։ Մենք հպարտանում ենք ձեզնով և ամեն ինչ անելու ենք, որ դուք էլ մեզնով հպարտանաք, որպես զարգացած երկիր, որպես
Այնուհետև ջերմ ու անկեղծ մտնոլորտում նախագահ Սերժ Սարգսյանը շփվեց հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Ներկաները շնորհակալ էին նախագահից ընձեռված հնարավորության համար և վստահեցրեցին, որ մշտապես մայր հայրենիքի կողքին են լինելու։ Ամինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, Արմենիա հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։